Արցախը չէր կարող թոկ լինել Հայաստանի համար, որովհետև Հայաստանին որպես տարածաշրջանային խաղացող ընկալվել է այն ժամանակ, երբ որ ինքը պատերազմը հաղթել է։ Ընդհանրապես այդպիսի բան չկա, դա նույնն է, որ ասես, որ երբ ես հաց ուտեմ, այն ժամանակ սոված եմ լինելու։ Սա այսպիսի մի անիմաստ արտահայտություն է իր կողմից, որովհետև եթե դու տիրապետում ես լոգիստիկ հնարավորություններին, եթե դու առավել շատ ավելի մեծ տարածք ունես, եթե դու ավելի շատ սահման ունես հարևան երկրների հետ, անհնար է, որ այդ նման պայմաններում դու ավելի թույլ լինես, քան ավելի փոքր տարածքով, քան ավելի այդպես կորցրած, պարտված կարգավիճակով։ Պարտվածը միշտ էլ այդպես միշտ ավելի թույլ կարգավիճակում է, քան թե հաղթած կողմը։ Նույն կերպ էլ հիմա կարող են ասել, որ բա գիտեք ինչ, Ադրբեջանը, այս տեսակետը ես շատ եմ լսում, որ ադրբեջանական կողմը Ղարաբաղում հաղթելուց հետո, Լեռնային Ղարաբաղում հաղթելուց հետո բանա հայտնվել է բանի Ռուսաստանի կամ Թուրքիայի լիակատար տոտալ վերահսկողության տակ։